Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանի խոսքով Նիկոլ Փաշինյանն այսօր ևս շարունակում է քաղաքական ուժերի հետ հանդիպումները 2021 թվականին արտահերտ ընտրություններ անցկացնելու թեմայի շուրջ։ Վարչապետն այսօր հանդիպելու է անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի հիմնադրած կուսակցության ներկայացուցիչների հետ։ Իսկ երեկ Փաշինյանն ազգային ժողովում հանդիպել էր Բարգավաճ Հայաստանի առաջնորդ Գագիկ Ծառուկյանի և Լուսավոր Հայաստանի առաջնորդ Էդմոն Մարուկյանի հետ։ Ընդդիմադիր 17 կուսակցություններին միացած ԲՀԿ ղեկավարի հետ հանդիպումն ընդամենը մի քանի րոպե էր տևել։ Դրանից հետո Ծառուկյանը հայտարել էր, որ վերահաստատել է Փաշինյանի հեռացման վերաբերյալ իրեն շարժման պահանջը։ Մարուկյանի հետ քննարկումն ավելի երկար էր տևել, սակայն նա ևս պնդել է, որ առանց Փաշինյանի հեռացման արտահերտ ընտրությունների անցկացում չի պատկերացնում։ Խորհրդանական ընդդիմադիրների այս հայտարարություններից հետո իշխանություններն իրենց անելիքները դեռ չեն մանրամասնում։ Ես միայն կարող եմ ասել հետևյալը, որ դեռ վաղ է որևէ գնահատականներ տալ, կոնսուլտացիաները դեռ շարունակվում են, թերևս մոտ ապագայում հնարավոր կլինի ավելի կոնկրետ զրույցներ ստանան շուրջ։ Իսկ որ ուժերի հետ է շարունակվում կոնսուլտացիաները? Այսօր օրինակ հանդիպում կա պարոն Բաբաջանյանի հետ, նաև արտախորհրդանական ուժերի ներկայացուցիչների հետ շարունակվելու քննարկումները։ Ճիշտ հասկացա, որ չնայած երեկվա չստացված հանդիպումներին արտահերտ ընտրությունները շարունակում է մնալ օրակարգում։ Ես չեմ կարող ասել, որ երեկվա հանդիպումները չստացված են, ամեն դեպքում քննարկումը ծավալվել է, շահագրգիր կողմերը մտել են միմյանց, և այո, քննարկումները այս քննարկումը դեռ շարունակվում են։ Այդ թվում չի բացառվում քննարկ հանդիպումներ նույն խորհրդարանական խմբակցությունների հետ, հա, նոր հանդիպումներ։ Չեմ կարող ասել։ Իմ քայլը փոփոխեց եւ ընդունեց կուսակցությունների մասին նոր օրենք, ինչպես նաեւ երեք հայտարարեց, որ ընտրական նոր օրենց գրքի նախագիծը պատրաստ կլինի արդեն տարի սկզբին եւ հնարավոր կլինի արտահերտ ընտրություններ անցկացնել նոր կարգավորումներով։ Ընտրական նոր օրենց գրքի գլխավոր նորամուծությունը կլինի ռեյտինգային ընտրակարգից հրաժարվելը։ Իշխանությունները հայտարարում են, ընտրական նոր օրենսգրքի նախագիծը պատրաստ կլինի տարի սկզբին, իսկ մինչ այդ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Համազաս Դանիելյանն ընդգծում է, թե երեք խորհրդարանում ընդունված կուսակցությունների մասին օրենքի, թե ընտրական օրենսգրքի վրա աշխատել են համբերատար եւ մանրակրկիտ։ Երեք հրավիրված քննարկման ընթացքում իշխանական պատգամավորը առաջարկեց նոր ընտրական օրենսգիրքը երկու բաղադրիչի բաժանել։ Առաջինը պատգամավորի խոսքով ոչ քաղաքական տեխնիկական հարցերն են։ Սրանց մեջ են ներառվում օրինակ ընտրողների ցուցակների հետ կապված կարգավորումները, նախընտրական քարոզարշավի եւ դրա ֆինանսավորման եւ մնացալ խաղի կանոնների հետ կապված կարգավորումները, ընտրությունների արդյունքների բողոքարկման հետ կապված կանոններ։ Ընտրական օրենսգրքի երկրորդ քաղաքական բաղադրիչը ընտրակարգին է վերաբերվում, դրան կուսակցությունների եւ դաշինքների գրանցման, մանդատների բաշխման եւ նման այլ հարցերն են։ Բազմիցս ուրեմն Իմ քայլը դաշինքի կողմից հայտարարվել է, որ այս երկրորդ մասով մենք բաց ենք ամեն բոլոր ուժերի հետ քաղաքական կոնսուլտացիաների, ապա այս երկրորդի մասով, թեև ես կարող եմ թե անձնական, թե որոշ մասերով նաեւ խմբակցության ընդհանուր մոտեցումներ ներկայացնեմ, բայց ինչ կլինի, որ սա լինի քննարկման արդյունքում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է 2021 թվականին արտահերտ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու մտադրության մասին եւ քաղաքական ուժերին հրավիրել քննարկումների։ Այդուհանդերձ նրա հրաժարականը պահանջող 17 ընդդիմադիր ուժերը պնդում են, Փաշինյանի կառավարման օրոք արտահերտ ընտրություններ չպետք է անցկացվեն։ Հնարավոր արտահերտ ընտրությունների պարագայում մենք առնվազն պետք է առաջնորդվենք հետևյալ տրամաբանությամբ։ Ինչու եմ ասում հնարավոր, որովհետև այն պարագայում, եթե օրինակ ընդդիմադիր քաղաքական ուժերը այդ արտահերտ ընտրությունների հետ կապված համաձայնության կամ դրաման ցանկություն չեն արտահայտում, ինչ որ առումով նաև միգուցե անիմաստ է դառնում այդ ընտրությունների կազմակերպելը։ Հետևաբար այդ պարագայում մենք պետք է փորձենք առնվազն, որպես նվազագույն ծրագիր, ունենանք ընտրական օրենսգրքի փոփոխություններ, որոնք իրենց մեջ կարտացոլեն այդ տեխնիկական բաղադրիչը,
որի վրա իրականացված աշխատանքի զգալի մասը ստույցան ավարտված է։ Իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ-ի ծրագրերի ղեկավար Դանիել Իվանիսյանը, որը 2018-ի խորհրդարանական ընտրություններից առաջ ընդունված ընտրական օրենսգրքի նախագծի համահեղինակներից է, որակյալ ընտրությունների անցկացման երկու կարևոր նախապայման է ներկայացնում. Արդարջ կորումպացված դատաիրավական համակարգն ու խաղի այնպիսի կանոնները, որոնք կապահովեն քաղաքական մրցակցություն, այլ ոչ ռեսուրսների։ Գործող ընտրական օրենսգրքի հիմնական թերությունը դա ոչ չգիտեմ ընտրողների ցուցակների հետ կապված խնդիրներն են, ոչ բազմաթիվ այլ կարգավորումներ են եւ նույնիսկ ըստիս ընտրակարգը չի։ Ամենամեծ խնդիրը այն է, որ գործող ընտրական օրենսգիրքը խրախուսում է ռեսուրսների մրցակցություն, վարչական ռեսուրսների մրցակցություն, բայց առաջին հերթին ֆինանսական ռեսուրսների մրցակցություն։ Այսինքն կարելի է ուղղակի փողով հաղթել ընտրությունները։ Քաղաքասարակության ներկայացուցիչի համոզմամբ, եթե այս հարցերը չլուծվեն, ընտրությունները կարող են վատը լինել։ Կարող են ունենանք շատ վատ ընտրություններ, որոնք որոշակի առումով կարող են բերել քաղաքական նոր ճգնաժամների, կարող են բերել նոր ցնցումների եւ բազմաթիվ այլ խնդիրներ հարուցեն։ Ազգային ժողովի ընդդիմադիր լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Կարեն Սիմոնյանը ներկայացնելով ԼՀԿ-ի դիրքորոշումն ասում է. «Այժմ երկու կարևորագույն հարց կա. կայունության մտնոլորտն ու անվտանգությունը»։ Պատգամավորի խոսքով արտահերտ ընտրությունների իրականացման մասին կարելի է խոսել այս խնդիրները լուծելուց հետո։ Իրենց ներկայացնում են ցնցումներ, իրենց ներկայացնում են турբուլենտ գործընթացներ, եւ մեզ հետաքրքիր է այնպես իրավիճակում անցկացնում ընտրությունները, այսինքն պետք է անցկացնել այնպես իրավիճակում, եւ հասարակ ակցումը քիչ թե շատ հանդարտված կլինի, քրքերը որոշակի օրեն հանդարտված կլինեն, եւ մենք չենք ունենա այն վիճակը, ինչ որ այսօրը։ Դատախազությունը հայտնում է, որ դատարանը բավարարել է պաշտպանության նախարարության այն զորամասի հրամանատարի մարտական պատրաստության գծով տեղակալ փոխգնդապետ ԱՎ-ի կալանավորման միջնորդությունը։ Դեկտեմբերի 8-ին դատախազությունը դիմել մի քաղաքացի, որը տեղեկանալով, որ ինժեներասակրավորային վաշտի ժամկետային զինծառայող իր որդին տեղափոխվում է Արցախ, իր անձնական մեքենայով նրա հետ մեկնել է պատերազմ։ Հայրը տեղեկացրել է իրավապահներին, որ հոկտեմբերի 9-ին Իշխանաձորի տարածքում ականատես է եղել, թե ինչպես Ադրբեջանի հարվածային անօթաչու թռչող սարքի ձայնի լսելիության պայմաններում զորամասի հրամանատարի տեղակալի կողմից հրաման է տրվել ավտոմեքենայից դուրս եկած եւ տարածքում ցրված զինծառայողներին նստել ավտոմեքենան եւ շարունակել ընթացքը, ինչից կարճ ժամանակ անց զինծառայողներ տեղափոխող ավտոմեքենային հարվածել է ԱԹՍ-ն, զոհվել է 18 զինծառայող, այդ թվում դատախազին դիմաց քաղաքացու որդին։ Նախաքննությամբ հաստատվել է, որ իսկապես ստացվել էր հրաման զորամասի ողջ, այդ թվում այդ վաշտի անձնակազմի տեղափոխման վերաբերյալ, եւ որ փոխգնդապետը, լսելով օդում գտնվող ԱԹՍ-ի ձայնը, հրամայել է ամեն դեպքում անձնակազմին նստեցնել ավտոմեքենան եւ շարունակել երթը, նշելով, որ ԱԹՍ-ն ոչ թե նրանց, այլ հակաօդային պաշտպանության զորքերի խնդիրն է։ Թուրքիայի զինված ուժերի մեկ գեներալ եւ եւս 35 սպա կծառայեն Ռուսաստանի հետ համատեղ Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմը վերահսկող կենտրոնում։ Այս մասին երեկ հայտարել է Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը։ Նա նաեւ հաստատել է, որ թուրք զինծառայողները, ովքեր ներգրավված կլինեն ռուս-թուրքական կենտրոնի աշխատանքներում, արդեն մեկնել են Ադրբեջան։ Թուրքական NTV հեռուստաընկերությունն ավելի վաղ հայտնել է նրանց Ադրբեջան ուղարկելու մասին։ Հեռուստաընկերության տվյալները ով համատեղ կենտրոնը սկսելու է գործել 2021 թվականի հունվարից։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 582-ով, իրականացվել է 3508 թեստ, մահացել եւս 10 մարդ, եւս 3 վարակակիր մահացել է այլ հիվանդության պատճառով։ Տվյալ պահին COVID-19-ից Հայաստանում բուժվում է 13548 մարդ։
Խորվաթիայում 3 տեղի ունեցած ուժեղ երկրաչ շարժի զոհերի թիվն աճում է։ Վերջին տվյալների համաձայն աղետի զոհ է դարձել առնվազն 7 մարդ, նրանց մեծ մասը Գլինա քաղաքի մերձակայքում, որտեղ ավերվել է շենքերի շուրջ 90%-ը։ Տասնյակ մարդիկ հոսպիտալացվել են, շատերն անհետ կորած են համարվում։ Ցնցումների ուժգնությունը 6.3 բալ է կազմել։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է երկրի մայրաքաղաքից 46 կիլոմետր հարավարևելք։ Եվրամիության իշխանությունները խոստանում են Խորվաթիայի ժողովրդին ցուցաբերել անհրաժեշտ աջակցություն, շուտով երկիր կժամանի Եվրամիության հատուկ ներկայացուցիչը։ Ավերված բնակավայրերի շատ բնակիչներ ստիպված են գիշերել դրսում։ Լուրերի այս թողարկմանն այսքանը, շարունակեք հետևել ազատության աշխատանքին։